հարգելի քաղաքացիներ, մենք հիմա շատ վատ հանգրվանի ենք հասել։ Հայաստանում այլևս ոչ մի քաղաքացու իրավունքները երաշխավորված չեն։ Հայաստանում ոչ մի քաղաքացու ազատություններ այլևս երաշխավորված չեն։ Հայաստանում յուրաքանչյուր քաղաքացի այլևս դիկոլաված քաղաքացիների, բռնաճնշումների, դիկոլաված իրավապահների կողմից կազմակերպված անհատու ժողովրդական մտքոլորտի զոհը կարող է դառնալ։ Մենք ունեցել ենք անգամ քաղաքական դրդապատճառներով զուգահեռ, այո, Նիկոլ Փաշինյանը բանտարկել են Արմեն Գրիգորյանին և կազմակերպել բանտում իր սպանությունը։ Այլևս ոչ կանայք, ոչ էլ անգամ անչափահասները ապահովագրված չեն Նիկոլական բռնաճնշումներից։ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր քաղաքացի, ով հանդգնում և խիզախում է բարձրաձայնել այն պարզ ճշմարտությունը, որ Նիկոլ Փաշինյանի և թուրք ադրբեջանական տանդեմի ծրագրերը և պլանները Հայաստանի, Արցախի, հայկական հողերի վերաբերյալ նույնական են, ունի ռիսկ հայտնվելու անազատության մեջ։ Այս տարիների ընթացքում Նիկոլի բռնաճնշումների զոհ են դարձել հարյուրավոր քաղաքացիներ, նրանցից տասնյակները դեռ շարունակում են մնալ մեր բանտերում։ Քաղաքական բանտարկյալները այլևս ոչ միայն անազատության մեջ են, այլև մեն իրենց ֆիզիկական անվտանգության սպառնալի։ Նիկոլ Փաշինյանն արդեն անցել է խոշտանգումների և ժամեր առաջ Շենգավիթի քնչական վարչությունում, քնչական բաժնից մի փաստաբան տեսանյութ էր հրապարակել, թե ինչպես են քաղաքացուն անգիտակից վիճակում ծեծված խոշտանգադանոցներից մեկը։ Երկու օր առաջ ընդամենը 44 օրյա պատերազմի մասնակից Զինվոր Սամվել Վարդանյանը խոշտանգվել է, այն ժամանակ երբ որ անօգնական էր, շղթայված էր, ոստիկանների մոտ էր արդեն, արգելանքի վերցված, նրան նիկոլական ոչնչությունները խոշտանգել էին, դերերը շարել էին կալանքով։ Երբ անմեղ մարդուն խոշտանգում են, հետո տանում կալանքի ու փակի տակ պահում տանը, սա ոչ այլ չէ, քան քաղաքական հալածանք, սա ոչ այլ չէ, քան քաղաքական հետապնդումներ և Նիկոլի կողմից պատանդներին պահը։ Քաղաքական բանտարկյալը Արմեն Աշոտյանը, Մարիկոն Ասլանյանը, Նարեկ Սամսոնյանը, Նարեկ Մալյանը, Վազգեն Սաղաթելյանը, Արմեն Աշոտյանը արդեն 11 ամիս առազատության մեջ է։ Նույնիսկ այդ Նիկոլի վնգստացող դատարանները փաստել են, որ ոչ տուժող կա, ոչ անօրինական գործողություն կա, միայն Արմեն Աշոտյանի անօրինական կալանքն է երկարացնում։ Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանը ընդամենը հաղորդում էին վարում, հաղորդում YouTube-ում, որը դուրս եկել Նիկոլին, և նրանց ասֆալտին պարկացնելով, խոշտանգելով կալանավորել են արդեն 1 ամսից ավել են։ Նարեկ Մալյանը իր ազատ արտահայտման իրավունքները ընդամենը իրացնում, նույն Նիկոլի պես լայվ էր անում, բայց իրեն դատապարտեցին 1 տարի ազատազրկման։ Մամիկոն Ասլանյանը, որը ընդամենը հանդգնել է օրենքով սահմանված կարգով հաղթել ամայնքային ընտրություններում, նա արդեն 2 տարուց ավել է փակի տակ է, Նիկոլի պատանդն է։ Այլևս Հայաստանի Հանրապետությունում պահվող քաղաքական բանտարկյալների և Ալիևի կողմից հայ պատանդների պահման պայմանների մեջ ոչ մի տարբերություն չկա, նույն քաղաքական հետապնդումներն են, նույն վրեժխնդրությունը և նույն խոշտանգումները։ Պետք է փաստել, այլևս Հայաստանի Հանրապետության իշխանության և թուրք ադրբեջանական տանդեմի մեջ ամբողջական սերտաճում և նույնացում է։ Ես ազատություն եմ ասում Հայաստանում բոլոր քաղաքական բանտարկյալներին և ազատություն Հայաստանի թուրքական իշխանություններին։ Ազատ